1963 թվականին Մեծ Բրիտանիայում տեղի է ունեցել ամենախոշոր քաղաքական սկանդալներից մեկը, որը ստացել է «Գործ Պրոֆյումո» անվանումը։ Վիճաբանությունը տեղի է ունեցել մոդել Քրիստին Քիլերի և բրիտանական զինված ուժերի նախարար Ջոն Պրոֆյումոյի սիրավեպի բացահայտման պատճառով, և հատկապես նրա համար, որ Քրիստին Քիլերը միաժամանակ հանդիպում էր նաև սովետական լրտես Եվգենի Իվանովի հետ, և պետական գաղտնիքները կիսվում իր մյուս սիրեկանի հետ։ Ինչի հետևանքում Պրոֆյումոն հրաժարական է տալիս, իսկ մոդել Քիլերը անձնական կյանքի սկանդալային պատմությունը տրամադրում է լրագրողներին բավականին մեծ գումարի փոխարեն։ 50 տարի անց այս սկանդալային պատմությունը ներշնչանքի աղբյուր է դարձել Բարբարի բրենդի կրեատիվ տոնորեն Քրիստոֆեր Բեյլի համար, ում դուր է եկել երկու տարբեր աշխարհների բախումը, այլ կերպ ասած ավանդույթներով առաջնորդվողի բախումը անպատկառության և անառակության հետ։ Ինչի արդյունքում ստեղծվեց Բարբերի Փրոսում աշունձը մեր 2013-2014 հավաքածուն։ Այն ավելի շատ համարվում է դասականի և Քրիստին Քիլերի հավաքածուն։ Հավաքածուի ցուցադրությունը տեղի է ունեցել Լոնդոնի Հայդ Փարքում։ Քրիստոֆեր Բեյլի համար այս հավաքածուն դասական անգլիական տրենչի, ձևի, գործվածքի և գույների խաղն է։ Շրջազգեստների վերարկուների դեպքում Բեյլը կիրառել է ընձառյուծի նախշերը։ Ընդհանուր առմամբ նկատելի էր 60-ականների ուրվագիծը, ոչ բարդ գունային ներկապնակով, որոնցում գերիշխում էին սպիտակը, սևը, բաց դարչնագույնը և կարմիրը։ Վաճառվող սիրո գաղափարը նույնիսկ հագուստներով էր դիզայները փորձել ներկայացնել, ինչն ակներև էր հատկապես բավականին շատ մետաղե սրտեր ունեցող հագուստից։ Կային զգեստներ, որոնք միտումնավոր գրեհիկ էին դարձված, թե գույների, թե դիզայնի առումով, այդպիսին էր հատկապես կարմիր կորսաժով զգեստը, որն ուներ կրծքամասից դեպի վեր ձգվող խաչաձև լայն ժապավեններ։ Հագուստները մեծամասամբ առավել համեստ էին, դրանք ունեին 60-ականներին բնորոշ, մինչև ծնկներն հասնող երկարություն, առանց հրահրող ճեղքերի և լանջաբացվածքի։ Բաց հագուստի փոխարեն Բեյլը նախընտրությունը տվել էր նախշերին, հատկապես գիշատիչ կենդանական նախշերին, որոնք արդեն իսկ իրենք իրենց մասին խոսում են։ Կային նաև դալմատինի նախշերով հագուստներ։ Կերպարներին ընդհանուր առմամբ մի փոքր անփութություն էին հաղորդում պայուսակները, մեծ կլաչերը, որոնք ասես վերջին վայրկյանին են հասցրել վերցնել մոդելները։ Իսկ ամենակարևորն այն էր, որ ցուցադրությունը ոչ միայն ուղիղ եթերով էր հեռարձակվում, այլև նույնիսկ վաճառք էր տեղի ունենում հենց ցուցադրության ժամանակ։ Հավաքածուի ցանկացած հագուստ, իր աքսեսուար շատերը ձեռք բերեցին հենց տեղում։ Ուշագրավն այն էր, որ հավաքածուի ցուցադրությունն ուղեկցվում էր կենթանի երաժշտությամբ, և հատկապես բրիտանացի երգիչ Թոմ մոդելի կենթանի կատարումները առավել հաճելի մթոլորտ էին ստեղծում հանդիսատեսի համար։